Բարև ձեզ սիրելի առաջին դասարանցիներ, շարունակում ենք դասապատրաստման աշխատանքները։ Մայրինիից այսօր մենք կանցնենք, որտեղ ենք մենք ժամանակի և տարածության մեջ թեման։ Այս թեմայի շրջանակներում, երբ մեծանան, դասը կուսումնասիրենք։ Երեխաներ, բոլորդ երազում եք շուտ մեծանալ և ինչ-որ մի բանի հասնել։ Ձեզանից շատերն ուզում են մեծանալ և լավ մասնագետներ դառնալ։ Մեկն ուզում է բժիշկ դառնալ, մյուսն ուսուցիչ, մյուսը հրշեջ, ոստիկան, գիտնական, տիեզերագնաց, որմնադիր, ոսկերիչ և այլն։ Կարելի է խոսել այս թեմայով անվերջ և ճշտել երեխաների պատկերացումները յուրաքանչյուր մասնագիտության վերաբերյալ։ Այժմ եկեք կրկնենք հայերենի հնչյունները։ Կրկնելուց հետո ասում ենք, որ հայերենն ունի 36 հնչյուն։ Նրանց չենք տեսնում, բայց լսում ենք։ Նրանցից յուրաքանչյուրը հնչում է իր առանձնահատուկ ձայնով։ Հնչյուններից 6-ը կարծես իսկական երգիչներ լինեն, ձայնավոր են։ Ա, օ, ու, ի, է, ինչքան ուզենք երկար կհնչեցնենք, չէ՞ երեխաներ, ինչպես երգիչներ, երկար ձայնը բարձրացնելով կամ իջեցնելով երգում։ Դա նրանից է, որ ձայնավոր հնչյունները ձայն ունեն և առանց արգելքի արտաբերվում են։ Հիմա մտմտիկն ու պրպտիկը միասին զրուցում են։ Ես կդառնամ ատամնաբույժ և երեխաներին կհուշեմ, ասա ա։ Ես կդառնամ երգիչ, որովհետև սիրում եմ երգել ա, օ, ու։ Այստեղ մտմտիկն ու պրպտիկը ձեզ առաջարկում են իրար հետ զրուցել և որոշել, թե ով ինչ մասնագիտություն է ուզում ընտրել։ Այն առաջադրանքները, երեխաներ, որոնք մենք ունենք աշխատանքային տետրում, միասին կկատարենք տետրում, իսկ հիմա անցնում ենք առաջ։ Առաջադրանք 4-ը։ Քո կարծիքով ո՞ր բառերը կարող են լինել խելացի բառի ընկերները։ Իմաստուն բառը կարող է լինել խելացի բառի ընկերը։ Խելացի, իմաստուն, գիտուն, սրանք ընկերներ են, բայց խելացի մարդը նաև շատ կարդում է, գիտելիքներ է ձեռք բերում, մտածում է, մտքեր է հաղորդում, փոխանցում է, ինչպես նաև գյուտ է անում, հորինում է։ Այժմ առաջադրանք 5-ը, տրված մտքերից, որը կասի ծույլ մարդը, օրինակ ծույլ մարդը կասի, կարտա ամեն օր մի ծուլացիր։ Իհարկե սա կասի խելացի մարդը, իսկ ծույլ մարդը ինչ կասի, չեմ ուզում փորձել, հետաքրքիր չէ։ Մյուս շաբաթ գիրք կկարտամ, երևի ծույլը և կասի չեմ ուզում փորձել և կասի մյուս շաբաթ գիրք կկարտամ, իսկ անտարբեր մարդը կասի հետաքրքիր չէ, չեմ ուզում փորձել։ Կարդում ենք կամ բանաստեղծությունը։ Կարդում ենք կամ բանաստեղծությունը։ Դու ինչ պիտի դառնաս, Արամ։ Պիտի դառնամ ես գիտնական, կամ ուսուցիչ, չէ, գյուտարար, կամ էլ բժիշկ, չէ, հոգեբան, հա, բանաստեղծ, չէ, բայց ինչու՞, կուզեմ դառնալ լավ թարգմանիչ, կամ որմնադիր, քաջ օտաչու, չէ, կդառնամ ես խոհարար, կամ գինեգործ, կամ էլ դերձակ։ Հերիք է, լավ, կանգ առ արտեն, ինչ կդառնաս դու այս ձևով, ով որ բռնի 1000 ուղի, նա չի հասնի և ոչ մի տեղ։ Պապիկն ու թոռնիկը միասին խոսում են և թոռնիկը անընդհատ ասում է, որ կամ օտաչու կդառնամ, կամ գյուտարար, կամ հոգեբան, կամ բժիշկ, կամ խոհարար, այսինքն այնքան շատ մասնագիտություններ է թվում, որ պապիկը արդեն բարկանում ու ասում է. հերիք է, կանգ առ արտեն, ով որ ձգտում է ամեն տեղ, նա չի հասնի և ոչ մի տեղ, այսինքն պետք է որևէ մի բանի ձգտել և ուշադիր լինել, որ հասնենք նպատակին։ Հիմա երեխաներ, եկեք դասի մեջ գտնենք մասնագիտությունները։ Ինչ մասնագիտությունների մասին է խոսում փոքրիկը։ Գիտնական, այն մարդը, ով գյուտեր է անում։ Ուսուցիչ, այն մարդն է, ով սովորեցնում է, ուսուցանում է։
Բժիշկ այն մարդն է, ով բուժում է։ Բանաստեղծ բանաստեղծություններ է հորինում։ Թարգմանիչ օտար լեզուներից մի որևէ լեզվով թարգմանում է, հատկապես մեզ հետաքրքրում է հայերենը։ Որմնատիր այն մարդն է, ով պատ է շարում, օտաչու, օտանավը կառավարողը, խոհարար, ուտելիք պատրաստողը, գինեգործ, գինի պատրաստողը, դերձակ, դերձակը հագուստ կարող մարդն է։ Տեսեք, ինչքան շատ մասնագիտությունների մասին խոսեց։ Այս հիմա մենք պետք է սովորենք օդաչու բառը, լսվում է Թ, գրվում է Դ եւ դերձակ լսվում է Ց, գրվում է Ց։ Այս բառերը պիտի լավ սովորեք, որ չսխալվեք։ Անցնենք առաջ երեխաներ։ Առաջադրանքինը նույնպես ունենք մենք աշխատանքային տետրում, բնութագրում ենք մասնագիտությունները։ Գինեգործ այն մարդն է, որը պատրաստում է գինի, բժիշկն այն մարդն է, ով բուժում է, օտաչուն, ով կառավարում է օտանավը, դերձակ այն մարդն է, ով հագուստ է կարում, ուսուցիչն այն մարդն է, ով ուսուցանում, սովորեցնում է։ Նայում ենք նկարներին եւ որոշում թե ով ինչ մասնագիտություն ունի՝ օտաչու, գինեգործ, բժիշկ, ուսուցիչ եւ դերձակ։ Որ մասնագիտությունն է քեզ դուր գալիս, մեկնաբանիր եւ ասա ինչու։ Նայում ենք եւ որոշում։ Երեխաները ասում են, թե որ մասնագիտությունն է հատկապես իրենց դուրս գալիս եւ նշում են, թե պատճառը ինչն է, որ իրենք այդպես հավանում են այդ մասնագիտությունը։ 1000 ուղի բռնել նշանակում է զբաղվել շատ տարբեր բաներով, որոշել որ ուղիով գնալ, կորցնել ուղին։ Այս 3 տարբերակից գտնում ենք ճիշտը, դա A տարբերակն է, զբաղվել շատ տարբեր բաներով։ Եվ փորձում եք պատմել երեխաներ, թե ինչ եք ուզում դուք դառնալ։ Շարունակիր, ես ուզում եմ դառնալ, քանի որ, եւ խոսում եք ձեր սիրած մասնագիտության մասին։ Ինչ լավ է որ։ Ինչ լավ է, երբ մարդ երազում է եւ իրականացնում իր երազանքը։ Գիտելիքն ու հմտությունը քեզ կարող են հասցնել երազանքի։ Առաջադրանք 13-ը։ Համերաշխ, ինչպես, հնչյուններն ու տառերը։ Ինչի մասին է խոսում։ Համերաշխությունը ընկերների հետ է կապված, երեխաներ, ընտանիքի հետ, մարդկանց, ովքեր միասին ինչ-որ մի գործ են անում, սիրում են իրար հետ ժամանակ անցկացնել եւ երբեք միասին չեն կռվում։ Հնչյուններն ու տառերը նույնպես համերաշխ են։ Տառերը ցույց են տալիս հնչյունի նշանները եւ օգնում են մեզ կարդալ բառեր, իսկ հնչյունները օգնում են արտաբերել այդ բառերը։ Մտածենք գործեր, որ կարող ենք անել միասին։ Ինչ գործեր կարող են անել ընկերները միասին։ Օրինակ, կարող են ծառ տնկել, կարող են միմյանց օգնել դաս սովորելիս, կարող են ինչ-որ մի բան պատրաստել, օրինակ օտանավ պատրաստել, ջնջղուկների համար բույն պատրաստել, տարբեր գործեր կարող են անել։ Դուք միասին կարող եք զույգերով քննարկել, որոշել եւ հետո ասեք, թե ինչպես եք միասին աշխատելու եւ ինչ եք անելու։ Ընտրեք գործեր, որ սիրում եք, օրինակ, նկարել, խաղալ, պաստառ պատրաստել, պարել, երգել։ Հաջորդ առաջադրանքը՝ նկարագրեք այդ գործերը եւ արդյունքը ցուցադրեք ձեր ընկերներին։ Մտածում եք ինչպես անել եւ հետո ցուցադրելու եք ձեր ընկերներին ձեր կատարած աշխատանքը։ Նայեք, ներկայացրեք ինչպես եք դրանք միասին անելու։ Այժմ հարստացնելու ենք մեր ծաղկուն այգին։ Ծաղկի թերթիկներին գրելու ենք ինչ է անհրաժեշտ անել սկսած գործը հաջողությամբ ավարտելու համար։ Օրինակ, համագործակցել, ուշադիր լինել, համբերատար լինել, չհուսահատվել, ամեն անգամ գործը նորից չսկսելու համար պետք է ուշադիր լինել եւ արածը շարունակել, օգնել միմյանց, հույս տալ իրար եւ համոզված լինել, որ կհասնես հաջողության։ Ինչով եմ գնում առաջ։ Ինչ նոր բան սովորեցի բանաստեղծությունից։ Բանաստեղծությունից սովորեցինք, որ 1000 ուղի բռնել չի կարելի, պետք է ինչ-որ նպատակ դնել
և գնալ այդ նպատակի հետևից։ Որ բառերը սովորեցի։ Սովորեցի օդաչու, դերձակ բառերի ուղղագրությունը, ինչպես նաև սովորեցի տարբեր մասնագիտություններ։ Ինչը ամենաշատը ոգևորեց ինձ։ Այստեղ արդեն երեխաները խոսում են իրենց տպավորությունների մասին։ Այժմ անդրադառնանք աշխատանքային տետրին։ Առաջադրանք 1-ը, որ ձայնավորն է կրկնվում բոլոր բառերում։ Տեսեք, սեր, գիտելիք, համեստ։ Ես նշումներ եմ արել, կրկնվում է բառամիջի N։ Գրիր 3 բառ, որոնց մեջ ձայնավորը կրկնվում է։ Օրինակ, նամակ, տեսեք, ան կրկնվում է։ Արարատ, 3 հատ A։ Սարատակ, 3 հատ A։ Արագած, 3 A-երն են կրկնվում։ Իլիկ, 2 I։ Լիլիթ, 2 I։ Սիրիր, 2 I։ Գերել, 2 E։ Երկել, մեկը բառասկզբում Ե հնչում, բայց Ե տառն է կրվում և երկել, բառամիջում նույն տառն ենք կրում, արտասանում ենք E։ Ուրուր, 2 U։ Ճանապարհ, 3 A։ Պատահական, 4 A կրկնեցինք, տեսեք ինչքան շատ հետաքրքիր աշխատանքներ կարելի է կատարել։ Առաջադրանք 2-ը, ով ավելի շատ։ Կազմիր բառեր, որոնք սկսվում են տրված ձայնավորներով և գրիր։ Այով սկսվող բառեր՝ աղ, արագիլ, ատամ, աղվես, արջ, ակաղաղ, անուշ, անտառ, ազատ, արա։ Ույով սկսվող բառեր՝ ուրուր, ուխտ, ուղիղ, ունելի, ուշ, ուս, ուլիկ, ուրբաթ, ուտելիք, ուսում, ուշիմ։ Օյով սկսվող բառեր՝ օր, օրինակ, օդ, օդանցք, օշական, օգուտ, օգնել, օղակ, օսլա, օղապլիթ։ Առաջադրանք 3-ը, աղվեսը խաղողին կհասնի, եթե անցնի միայն ձայնավորների շրջանակներով, որոնք են այդ ճանապարհի տառերը։ Գնանք աղվեսից, ձայնավորներով գնացինք A, I, U, O, Ը և հասանք խաղողին։ Այստեղ նշել ենք ձայնավորները։ Առաջադրանք 6-ը, տրված բառերից ընտրիր և պատասխանիր ով է։ A. Պատշարողը, որնատին է։ Ուտելիք պատրաստողը խոհարարն է։ Գիտություն ուսումնասիրողը գիտնականն է։ Գյուտեր անողը գյուտարարն է։ Տեսեք, այստեղ բառերը տրված էին՝ խոհարար, գիտնական, գյուտարար, որնատիր։ Դասավորեցինք և ստացանք հետևյալ նախադասությունները։ Բանաստեղծությունից դուրս գրիր այն բառը, որն ունի 2 ձայնավոր, 1 բաղաձայն։ Դա ուղի բառն է, այս 1 բառն է բանաստեղծության մեջ, երեխաներ։ 1 ձայնավոր, 2 բաղաձայն։ Քաջ, լավ, տեղ, ինչ, այս։ 2 ձայնավոր, 2 բաղաձայն, պիտի և արամ բառերն են։ Հաջորդ առաջադրանքը, բանաստեղծությունից դուրս գրիր որևէ մասնագիտության անուն։ Այդ բառի ձայնավորներով գրիր մեկական բառ։ Ես բոլոր տառերով եմ գրել, միայն ձայնավորներով չեմ գրել, երեխաներ։ Կարելի է միայն ձայնավորը առանձնացնել, բայց քանի որ տեղը շատ էր, 3 տող ունեի, բոլոր տառերով գրեցի։ Բժիշկ բառն եմ վերցրել մասնագիտությունը, B-ով սկսվող բառեր եմ գրել՝ բու, բալ, բոկ, Ž-ով ժպիտ, ժիր, ժապավեն, կարելի է նաև անուններ գրել, երեխաներ՝ Ժիրայր, Ժաննա և այլն։ I-ով իլիկ, իշխան, իրիկուն, Շ-ով շուն, շեկ, շեփոր և Կ-ով կապիկ, կատու, կաչաղակ։ Եթե ձայնավորով գրեի, միայն I-ով պիտի գրեի։ Այժմ առաջադրանքին նկատառեք, բնութագրում ենք մասնագիտությունները։ Գինեգործ, մարդ, որը գինի է պատրաստում։ Բժիշկ, մարդ, որը բուժում է հիվանդին։ Դերձակ, մարդ, ով հագուստ է կարում։ Օդաչու, մարդ, ով կառավարում է օդանավը։ Ուսուցիչ, մարդ, ով ուսուցանում է։ Եվ ինքնագնահատում տեսնենք ինչ սովորեցինք։ Այս դասանյութից սովորեցի հետևյալ բառերը՝ գիտնական,
գյուտարար, հոգեբան, բանաստեղծ, թարգմանիչ, որմնադիր, գինեգործ, դերձակ, ուղի, օդաչու։ Եվ ամենավերջում հնչյունների մասին իմացա, որ նրանց չենք տեսնում, բայց լսում ենք։ Հնչյունները լինում են ձայնավոր և բաղաձայն։ Այսօր էլ այսքանը, կհանդիպենք հաջորդ դասին։